կուսակցություն առանձնահատկություն ունի այս ընտրությունների հաշվի առնելով այն, որ Վաղարշապատը իշխանությունների համար շատ կարևոր է, նաև առաքելական եւ եկեղեցու դեմ արշավի համատեքստում այստեղ հաղթանակ իրենք շատ ավելի մեծ բաների հետ են կապում, ինչ առանձնահատկություն ունի։ Անկեղծ ասած, ես չեմ տարանջատում, բոլոր ընտրություններն է իրենց կարևորությամբ առանձնահատուկ են յուրաքանչյուր համայնքի համար, հա, այո, այս ընտրությունները կանխորոշելու են համայնքի բնակչության կյանքի որակը ու ցավոք սրտի, այո, նաև մենք այնպիսի իրականությունում ենք, որ խնդիր ունենք նաև Վաղարշապատ համայնքը նույնականացնել այլ քաղաքական օրակարգի հետ։ Այնուամենայնիվ ես որպես հիմա քաղաքացի ասեմ, որպես հայ մարդ ու քրիստոնյա էլ ասեմ, ես ուրախ եմ, որ այդ օրակարգը սպասարկում չստացավ։ Ես այդ համոզմունքն ունեմ ու եթե ընտրական գործընթացին հիմա որպես դիտորդ խոսեմ, հա, այնուամենայնիվ քաղաքական ուժը որոշի Էջմիածնում, որովհետև Մայր Աթոռը հենց Էջմիածնում է գտնվում, քաղաքական օրակարգի սպասարկման նպատակով ակտիվ քաղաքական գործընթացներ մեկնարկել, հենց մենք որպես դիտորդ նաև գործունեություն ենք ծավալում այն նպատակով, որպեսզի դրան գնահատական տանք և միջազգային կառույցներին հարցնենք, նշեմ, որ նաև ես ԵԱԿԺՄԻԳ-ի կողմից հավատարմագրված դիտորդ եմ հանդիսանում, անպայման այդ գործընթացների մեկտեղումը, եթե իրենք կրկին, հա, փորձեցին զուգակցել ու քաղաքական ազդեցություն ունենալ Մայր Աթոռի վրա ճնշմամբ ևս իրենց թեկնածուին աջակցելու նպատակով, անպայման արձանագրվելու է և ամեն եղանակով փորձ է արվելու պատասխանատվության արժանացնել։